Գաղտնի ասածը ինքը արդեն այլ կարգավիճակը, Հայաստանի Հանրապետության, պետության համար գաղտնի ծառայությունն է, գաղտնի բաժինն է, գաղտնի վարչությունն է։ Հիմա մենք ինչ ենք ուզում։ Ծառայությունը ունի ղեկավար, պետք է լսենք իրեն, սա գաղտնի ծառայությունն է։ Ու պետք չի որ մենք ինչ որ այլ իրավունքների մեջ մտնենք։ Թույլ տվեք թող երկրի այդ գաղտնի ծառայությունները ավելի հզոր լինեն, ավելի կայուն լինեն։ Շնորհակալություն, այսքանը։ Քավլիցի պան Սուքիասյան, ես այս դայլ ասում եմ, եթե գաղտնի հաստիքացուցակում ներառված աշխատակիցը բոլորին հանրության մեջ հայտնի է որպես էլեկտրիկ, թողեք այդ մարդը այդպես հայտնի լինի։ Մենք իրեն չտանենք ատեստավորման, ինքն էլ համաձայն չլինի գնա դատարան, դատարանում էլ պարզվի, որ այս մարդը գաղտնի հաստիքացուցակի աշխատակից է ու պրոբլեմ առաջանա։ Եվ եկեք չտանենք այն ուղղությամբ, որպեսզի այդ մարդը զրկված լինի սահմանադրությամբ իրեն իրավասու իրավունքներից, պաշտպանելու իրեն։ Դրա համար ասում եմ առաջարկ անենք մինչև երկրորդ ընթերցում, հանենք այդ մարդկանց ատեստավորման ցուցակից, որտեղ ատեստավորումը իրենք հենց աշխատանքով ապացուցում են իրենց Գերատեսչության ղեկավարին, ասում է, կամ լավ չի աշխատում, հանում են, այդտեղ էլ թեմա չկա, դրա համար ասում, գուցե սա լավագույն լուծումն է, Քավլից, ես հակառակ բանը չեմ էլ ասում, ասում եմ ավելի ուժեղացնենք եւ ամրացնենք։ Ջոյի աշխատակից է կարալ, իսկ գշեղեք։ Վերջացեցիք, շարունակենք։